Վարչապետի առաջարկով պաշտոնից ազատվել է ոստիկանության պետի տեղակալ Տիգրան Եսայանը, Եսայանն ազատվել է նաև ոստիկանության ծառայությունից։ Ազգային ավտանգության ծառայությունը բացահայտել է Սևանա լճից 127 տոննա ձկների ապօրինի արդյունահանման հանցավոր սխեմա։ Պարզվել է, որ 2019-20 թվականներին առանց թույլտվության Սևանա լճից ապօրինի արդյունահանված ձուկը 3 անձինք տեղափոխել եւ պահել են Կոտայքի եւ Գեղարքունիքի մարզերում գործող սառնարանային տնտեսություններում։ 3 հոգի ներգրավվել է որպես մեղադրյալ, խափանման միջոց է ընտրվել չհեռանալու մասին ստորագրությունը։ Սառնարանային տնտեսություններից ձուկը պարբերաբար իրացվել է Հայաստանում կամ այլ ձկնատեսակի անվան տակ 25 ճանապարով արտահանվել է երկրից։ Խմբականակներից մեկի արտահանումը ԱԱՑ-ն կանխել է Բագրատաշենի Մաքսային անցակետում եւ Զվարթնոց օդանավակայանի Բեռնային համալիրում։ Մոտ 4 տոննա ապխտած Սևանի սիկը փորձել են արտահանել որպես սկումբրիա ձկան պահածո։ ՊԵԿ նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի փաստաբանական խումբը հայտարարել է, որ կառավարությունը չի կատարել Միեդի պահանջը ապահովել Խաչատրյանի անհապաղ բուժումը քաղաքացիական հիվանդանոցում։ Ըստ փաստաբանների, կառավարությունն ի պատասխան տարբեր հարցումների մշտապես նշում է, թե Միեդի որոշումից առաջ եւ հետո ապահովել եւ ապահովում է Խաչատրյանի համարժեք բուժում ստանալու իրավունքը, ինչը նրանց գնահատմամբ չի համապատասխանում իրականությանը։ Փաստաբանները պնդում են, որ Գագիկ Խաչատրյանն ունի ողնաշարի ստենոզի անհապաղ վիրահատության կարիք, ինչը ձգձգելու կամ կատարելու դեպքում կարող է վտանգել նրա առողջությունն ու կյանքը։ Տնտեսական մրցակցության պետական հանձնաժողովը տուգանել է Ալեքս Հոլդինգին։ Ընկերությունը 24 միլիոն 700 հազար դրամ տուգանք կվճարի Շաքարավազի շուկայում գերիշխող դիրքի չարաշահման համար։ Ուսումնասիրությունը պարզել է, որ 2018-20 թվականներին Ալեքս Հոլդինգը թույլ է տվել 3 խախտում՝ գների չհիմնավորված իջեցում, խտրական պայմանների եւ գների կիրառում, որոնք հանգեցրել են մրցակցության խախտման։ Սյունիքի մարզում ողբերգական ավտովթարից մահացել են դերասաններ Արմեն Մարությանի եւ Ալլա Վարդանյանի դուստրը Թամարա Մարությանը, նրա ամուսինն ու երկու երեխաները։ Toyota ավտոմեքենան եւ Mercedes մակնիշի բեռնատարը բախվել են Երևան-Երազ խմեղրի ավտոճանապարհին։ Լիանա Ներսիսյան, ժամը լրատվական